Պիրոպե, քանի որ շատ բան չունեմ ասելու, երկու հարց, խնդրեմ, առաջի հարցը։ Ձեր երեք խոսեցիք ձեր ընկերոջ հետ, որովհետև պետք է խոսեի երեք։ Ոչ։ Կարծեք թե երբ է գալու։ Ոչ։ Երկրորդ հարցը։ Չէ, խնդրեմ, դուք ինչու՞ ձեր երկրորդ հղում արեցիք։ Ընկերոջ է, ինչու՞ հղում արեցիք, ի՞նչ էական բան է դա փոխելու։ Ձեր երեք հարցին պատասխանել եմ։ Հիմա սպասում եք, ինքը դասի պետները վեր է կուսակցության։ Ինչպես։ Պետք է իդեթ խոսեք, նոր որոշում կայացնեք, թե փոխվեն ինչ-որ։ Այո, չէ, չի փոխվել։ Բանահավասարեմ, բայց երբ է գալու այդ։ Կա, վարչապետը չի ստացում, չէ՞ որ նա է հորդորել, հրապարակայնացրել, ձեզ հետ կապ չեն հաստատում, չեն ասում, ոնց որ ուշանում է ձեր։ Դե հիմա գործընթացներ կան, այդ գործընթացները պետք է հասնեն իր տրամաբանական ավարտին։ Ես ասելու բան չունեմ ասել։ Ես չեմ քննեմ, ես չեմ խոսում, կգանգնեմ եւ չեմ խոսում։ Ես մի բան եմ ուզում հարցնել։ Ասեք, հարցրեք։ Հիմա ստացվում է մի աննախադեպ բան, դուք փաստորեն պայքարում եք ձեր մանդատի համար, որը ձեր ժողովուրդն է տվել։ Այդպես է։ Ես չեմ պատասխանել հարցերին։ Ես պատ ասացի, որ նոր ասելու բան չունեմ, երեք այդքան խոսել եմ։ Խնդրում եմ թույլ տալ գնամ հազար ժողովի նստին։ Ո՞տե ընդհանրապես չպիտի խոսեմ։ Այն քան խոսել, հա հիրիկ չի մտել բանը, մի բան ավելացնում։ Ապացուցում է։ Ուղղափոշումներ կան պարոն Աղազարյան։ Ինչո՞ւ էս այդպես լռեցիք, պարոն Աղազարյան։